Փիլիպպոս առաջինը գահակալել է 1633-ից 1655 թվականներին եւ այս նշանավոր կաթողիկոսը հայտնի է իր բազմաթիվ վերաշինման գործերով։ Նա Մովսես Տաթևացի, Մովսես երրորդ Տաթևացի կաթողիկոսի սանն էր եւ այն երեք կաթողիկոսներից է, որ նախ սկիզբ է դնում Արևելյան Հայաստանում հայ բնակչության վերահաստատմանը, այնուհետև հոգևոր, մշակութային, կրթական, նաև տնտեսական կյանքի վերականգնմանը եւ նաև ուղենիշներ է ֆիքսում, ուղենիշներ է նախանշում Հայաստանի ազատագրության համար։ Բանն այն է, որ 1620-ական թվականների երկրորդ կեսին Մովսես երրորդ Տաթևացին եւ իր աշակերտները սկսում են աստիճանաբար բարեշինել եւ վերականգնել այն վանքերը եւ նրանց դպրոցները, որոնք լքվել էին Շահ Աբաս առաջինի կազմակերպած բռնագաղթի պատճառով։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։